Ժողջան բարևներ, այսօր սկանեմ Obzor ապնավլինյայի, որը շատ լավն է, իմ դուրս շատ եկել եւ ցույց կտամ թե ինչ են հավելցրել ամայսկում։ Առաջ երթից սկսենք նրանից, որ լիք ավտոներ հավելցրել է Volkswagen GT, BMW, Bentley, որը հիմա դուք տեսնում եք կրաների վրա, ու էլի խաղապենց մի քանի ավտո, այնտեղ Dodge, մի հատ էլ ավտո, եթե չեմ սխալվում Ford, Jeep-ով տենց։ Ոչ մի հետաքրքիր ավտոներ հավելցրել, ամեն շատը BMW-ն է իմ դուրս եկել ու մեկ էլ էս Bentley-ն, միշտ Bentley-ն է արդենց ես իմ չէ, բայց դե Ժողջան սիրուն է principle-ը։ Համել արագությունը դառնել վատը չի, ես վատիկը չի էլի ոչմտա, ու համել ինձ համար նոր ավտո, չգիտեմ եթե ես վերջերս այլ եթե շուտվանից կար, բայց առաջ երբ ես խաղում էի չկար 100 միլիոնանոց Lamborghini, երբ ես մտա ավտոսալոն տեսա որտեղ 100 միլիոնանոց Lamborghini կա, ես նոր գժվացի, всё, դա ես պետք կարեմ, так что 100 միլիոն դոլար ռուբլի ես պետք ավագեմ։ Ոչ շատ ժողջան, արեք սկսենք ավտոներ principle-ը, դուք տեսակ հետո ավելցրել են ամենահետաքրքիրը, որը ես անսպասելի, ես ճիշտ ասեմ, չգիտեմ որ գալցն են նամասկում տենց հետաքրքիր մի բան, նայեք, էսի տենում եք ժողջան։ Պրոստը, один в один iPhone-ը վեկալել են ու ճպցրել են խաղի մեջ։ Ու պրոստը անիմացիան էլ ասի, նայեք ինչ ձևի է դուսել, պես ոչ թե հավայ պրոստը պայլյացելու, այլ տակից դուսել, յուրոքից քո երախոս ունեն ազ iPhone, չգիտեմ, շատ թույն է սարքը։ Բայց մինչև է սակցույց տամ ժողջան, հիշացնում եմ որ ես ունեմ պրամակոդ ու մի հատ էլ բան ասեմ, պրոստը նայեք, հիմա մենք անում ենք կոդ ինֆո, դուք էլ կարականեք, եթե գրեք կոդ ինֆո ու գրեք HOVO, այստեղ դուք կարող տենաք թե ով է գրել պրամակոդը, 12 հոգի արդեն գրել է, մերսի ձեր շատ, երկու վիդեոեմ գցել ու արդեն 12 հոգի մտել է, բայց դաժե ես չեմ ասել պես որ գրեք, так что ժողջան շատ մերսի ուրովիններ արդեն երոշ թվելա ու այդի նշանակում է որ ով որ երոշ լեվելա արդեն ստացել է փող, եթե դուք էլ գուզում ես մարդկանց նման փող ստանաք, դուք ուղղակիորեն պետք է այդ պրոմոկոդը գրեք ու դա ստանաք 250,000 ռուբլի, так что ժողջան խաղացեք իմ հետ նամակս, որ հանդիպեք ինձ եւ շուտվանից, եւ շուտով է սերիալը մանում նամակս, ժողջան շատ թույն սերիալ, դրա համար ինձ շատ մարդ է պետք, դրա համար մտեք քաղ չերես խաղ քաղ ես ման կգամ Discord կսարկեմ ու ընդեղ մենք անելու ենք սերիալ, նոր սերիալ նամասկու, բայց շատ թույն բրիգադա ելնելու բան դեպք լրիվ որագայտ որոգատ ելնելու, եպ որ վերադարամ Կրիմից, պրոստը շտով պետք այդ համանգստանալ, տաք շտով ժողջան անպայման խաղցեք նամասկ միջև գալս արդեն որ սերիալը սկսենք գալուց հետո։ Իսկ հիմա ժողջան արեք ապնոլինյան ծույց տամ, դավայցի հիմա նայք հիմա որ բսակմեմ հերախոսը տենց կանելս են չեն սարկել, լավ նոր աստ բացը, բայց արդեն անիմացիա բանով, պրոստը այն իմ այն իմաստը որ քիչ ալոր 400 պրելաժենիա ենտա մենը, բայց եթե սա դարաբոտից կանեն, ժողջան ժամը գրած է իմ 7:55 դարաբոտվա 10 սա չոտկի գրած է ժամը, ոչը տելեֆոն եք մտում, ստեղ կարող զանգեք ձեր ընկերոջը, նայեք ստեղ դաժե էքստրենի սլուժբի ձարը ձախքումս է տակս, ու հետևս վեբկամերի գրած է 222 պոլիցիանը 333 սկորեպոմը շուրթմտը, ոչմտը մեխանիկի իմ չես համաներ գրած է, խոսքը կարող տաքսի զակասնակ 444 տաքսի զակասնակ, օրինակ դավայթե ժող հիմա զանգում ենք սաբշենի ваши միստականը, ну в общем գրում եք ոսկի բիզնես 119-ի կոմնեք, դե այսի բիզնես 119-ն ու գալիս է տաքսին, օքեյ դի չոտքի ընկերներիդ հետ է կարող խոսա կամ ես ձեզ հետ կամ խոսամ, ոչ որ կարքին զանգեք դեց սիստեմա, հետո ժող ջան միջոց ես չա ասի թե չէ բ պետք ասեմ որ եթե հերոքսայթն իստեղ սաբշենիա կարող սաբշենը գրեք ձեր ընկերոջը կատակտի ավելցնել կորոնք եթե ընկեր ունեք հերոքսով ես կարի մեջ ու խոսակ հետ հետո ի խաղ չէր երաշտը սկսեք ու խաղից ելնում եմ տակ մի ամիտ եթե ի ոչմ ժո չեմ քիչ առաջ աշխատում էր ոչ էսի բան աբիվլենիաներն են то есть ավիտո կամ լիստեմի պեսա մտում ես այնտեղ խոսքի ծախում եմ եկ շոր բան ու ով ավելի շատ փոխտա այդ մարդը այդ շորը կվերցնի այնտեղ համակարգը այդ աշկի բայց չեմ քիչոտը ե ոչմ էս ես ի՞նչ կան կամսի ե էս վերջի երկու հատ պրելաժեն չտա բագան ու տեմ բայց ինքը քիչ առաջ աշխատում է չէ վիդեոն սկսի չոտը բայց դա վիդեոյից է լավ ոչմ մտում ենք ժողջան ամենայդ աշկիը որը իմ դուրս բեսամ տեկելա արդեն անցած բանտի սերիայում եթե տեսել եք ես տեսա այդ հաշան ու դուրս եկավ առաջնակամ շուն տեսա բաբշե կռմպեում ես կյանքում շուն չեմ տեսել դրա համար զարմացա ճիշտ ասեմ ոնց էնի սարկը չգիտեմ ժողջան սենց խանութ կա բիզնես 119-ը որտեղ որ ծախում են կորմեր կենտանինի տենց ուտելիք մուտելիք ու կենտանիներ ու դա շատ հետաքրքիր է ու причём եթե դու չկերցնես քո շանը ինքը պրիուտա գնալու պետք է այդ աս պրիուտը վերցնես շուրջ շուրջ ավտոստրաստայինք են տենց էլ պրիուտա սենց սիրուն նկարներ բաներ սենց շատ փոփուր սարկած մոմենտա ու բշմտը այն որ իդեալական պես յունիվերսալնը սենք այստեղ դաշը սա ակվարիում կա չեմ ինչի համար այստեղ մենակ շունը ֆիզիկեն է դից չեմ սկսում ծախում բայց ակվարիում է կա դա է սիրուն աղջիկը չեմ քիա առանց շուր բայց դե ժողջան եթե արդեն իմ եթե արդեն բանա սա կա համ շուն համ ֆիզիկ ու տավարի դլա ժիոտնակ եթե ուտելիկն ամ լնային կլա հա ուտելիկ պերենոսկա վադա կորմ ապտիչ կա ոչ միշտ էս կա
Ես քանի որ ավելի շատ շուն եմ սիրում, չեմ դուք գրեք ինչ այս կոմենտարիում, դուք ավելի շատ շուն եք սիրում թե կատու, ես քանի որ շուն եմ սիրում, արեք սկզբից կոշկի մտնեք, հետո շուն։ Լագիշնիա։ Так, ժողովրդ ջան, 300,000 ռուբլի կան է ժան, մտածում եմ թանկը 300,000 ռուբլի ժողովրդ ջան, կարաք բիզի կառնեք, բայց չնայած չգիտեմ, ռիժի կոդ կլասիկիսկի կոդ լյուբապիտնի կոդ, դաժե պարո չկա, պրոստե ռիժի, չորնի սերի, զդելեմ, ոչ պարոդ, ոչ բան, ֆիզիկների պարոդ չկա, էլի, բելի, ոչմ, սենց ֆիզիկներ ժողովրդ ջան, ու ես ֆիզիկ չեմ սիրում, չնասեմ, դես պրինցիպս սիրում եմ, բայց շները ֆյոթքի ուրիշ է, շները կարող ես պաշտպանեն, բան օրո, ակիտա, մի անգամից տեսանք այս շունը ինչալս, եթե չեմ սխալվում, պրեզիդենտ Պուտինը ունի, մի Միշելով, նվեր մեկում նվեր է տվել, եթե սխալվում եմ կարա գրեք, հետո ժողովրդ ջան, բուլտերիեր, օ, չեմ սիրում, շները ինչ չնասեմ, ես ինձ սամբլա չի առնի, սենց շուն, բայց ես անպայման առնելու եմ, բայց ոչ ես պարոդը, կոլի, ոյսի, սկոս պրոպարոդը չի գիտեմ, չեմ միջալես, կորգի, այսի գիտեմ, եսի մուլտիկի մեջ շատ են ենում, սենց շները, տակ, դալմատինից, ո, դալմատինից, այդը մուլտիկը տեսրի, կարոտ ադին դալմատինից, չէ ժողովուրդ ջան, չէ ֆրոսնել։ Ֆրոսնել չեն կար, շան չեմ քի, լավ դեմ։ Ոբշեմ ժողովուրդ ջան, իմիջով ծառնելուց կա գրեք գլիչ, կա օրինակ, չգիտեմ, օրինակ, ու հոպ հաստատ չէ։ Так, ինչ դենք շանան, ավտոն հաստատ չեմ դնել։ Օրինակ Ջեյքի։ Ու, ոբշեմ, գրեք իմիջով, ցելի անցած սերիայում ինչ անունս էս գրին։ Հիմա եթե ուզում եք կա գրեք, որտեղ շուտով էս առնելու եմ, եթե հետաքրքիր վարիանտներ ունեք, գրեք, որ անունը դնեմ միանգամից։ Խասկի ժողովրդ ջան, կա խասկի, էսի ուշ խասկի էր։ Ա, էսի նայեք, Ջեյք Ռասել Տերիեր, փափոկը շունա, մալինկե պարո դնիզեն նաուչի ատակ, էսի միանգամից գրում ա, կաշներ, որ ատակալնում ա, խոսքի քեզ մեկըմ խպի, քո շունը կկա ու կսպանի այդ մարդուն, պրոստը շատ թույն սիտուացիա է դի, բայց կան ավշաներ, որ փոքր են չեն անում հետի, լաբրադոր, լաբրադորները շատ են սիրում, բայց չի ենքի սպիտակ չէ սպիտակ լաբրադորը շատ սիրում, բես, ա, դի ա, չորնի լաբրադորը, ի, սև ու կարշնիվ լաբրադորը կա սպիտակ չեն ավել ծրե, այ, ես կուզուն այս սպիտակ լաբրադոր, տաք պիտբուլ, օրո դզ ես պիտբուլները ոչ գազան են, բայց ճիշտ ասեմ, ես ավելի շատ սենց սիմեինի լաբրադոր մուլատարապտորում սիրում, ես բարի ավելի, մոպս ժողովրդ ջան, ռետրիվեր, շատ սյուն է սարկեք, ավստրիսկի ավճարկա, Տերիեր, մալինկա պարոդ է, դե պարզ բան, եսի ատակա չի անի, եսի կսատքում են կոնձի, ու լավ դա չի սատքի, խոց շուն այլ, միրզա նաոչից ատակի ես շանել հետը, սյուն, ա, այդը կանեց պիսկը, բրծավ ժողժան, սկան շները, շատ թույն շները, շատ էին, ես անպայման իսկ առնեմ, սկարև սյո լաբրադորը, սև լաբրադոր կառնեմ, իսկ դուք կարա գրեք ձեր պարոդը, որ ձեր դուր ավելի շատ եկավ կոմենտարիանում, կնայեմ թե դուք որն եք ավելի շատ սիրում, ժոնը, պրինցպի սաղ ծույս տվի, հեռախոսը ծույս տվի, ավտոները ծույս տվի, համնակարող բաներ ծույս տվի, եթե դուք ուզում եք խաղակի մետ նամալ, կապիսանյամ լինկը ու շուտով սկլնի սերիալ նամալ, այսքի ժողջան, էլի շոր կարնեմ, էլի սիմյակ սարկեմ, տուն կարնեմ, ոպշումթը էտի սաղ ձեզ սպասումա, բայց միատ է տամ կրիմ հանգստանալու ու հետո նոր էտի ամեն ինչ անենք։ Իսկ միջև այդ վիդեոները ելնելու է իհարկե, բայց ոչ շատ մասշտաբային, так что ժողովուրդ ջան, մերսի որ ինձ հետ եք պատժեշկայ կանում, լայքի կանում, նայեմ եք վիդեոն միջև վերջ և պատպիսկայի կելնում, ձեր թաղոնեսն եմ, մերսի դիտին համար, պակապակ։